Dubaium ջերմաստիճանն այնպես բարձր, որ տեխնիկան անգամ չի դիմանում եւ մենք շատ արագ պետք է նկարահանումներն իրականացնենք։ Բայց ես կհասցնեմ տեղեկացնել, որ Դուբայի Coca-Cola Arena համերգասրահում 30 տարիների մեջ առաջին անգամ այստեղ հնչեց դասական երաժշտություն աշխարհահռչակ երգիչների եւ նվագախմբերի կատարմամբ։ Դուբայի ամենամեծ բազմաֆունկցիոնալ համալիրում Coca-Cola Arena-ի բեմում Մալտայի ֆիլհարմոնիկ նվագախումբն է դիրիժորական վահանակի մոտ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Մալտայի ֆիլհարմոնիկի գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։ Փառատոնի շրջանակում Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ նվագախմբի հետ ելույթ ունեցան աշխարհահռչակ երաժիշտներ։ Բեմահարթակում օպերային հանրահայտ տենոր Յոզեֆ Կալեյանն է։ Յուրաքանչյուր կատարումից հետո աշխարհահռչակ տենորը պատմում էր իր զգացողությունների մասին. Երգում եմ, որ բավականություն պատճառեմ մարդկանց։ Ավելի լավ բան չկա, քան տեսնել, թե ինչպես է հանդիսատեսը հրճվում եւ վայելում երաժշտությունը։ Իհարկե կարևոր է երգչի արտիստիզմը, կատարողականությունը, սակայն ամենաեական բանը հանդիսատեսին զգալն է, հակառակ դեպքում ամեն ինչ կփչանա։ Իսկ հանդիսատեսը զգում էր տենորի յուրաքանչյուր ելույթ եւ նրան ծափողություններով, բիսերով ու դոփյուններով հետ կանչում բեմահարթակ։ Յոզեֆ Կալեյան Մալտայի ամենահայտնի երգիչներից է եւ նվագախմբի լավագույն բարեկամը։ Արդեն համերգից հետո լրագրողների հետ զրույցում ասում է Սերգեյ Սմբատյանը. Ներկայացնել նվագախումբ այսպիսի բարձր մակարդակում, փառատոն, որտեղ լավագույն նվագախմբերն են ելույթ ունեցել եւ ունենալու, դեռ շատ հետաքրքիր է պատասխանատվությունը եւ շատ հետաքրքիր արտիստիկ դրոցեսա կայանում։ Փառատոնի շրջանակում Սերգեյ Սմբատյանը ղեկավարել է ոչ միայն Հայաստանի սիմֆոնիկ և Մալտայի ֆիլհարմոնիկ, այլև Ռուսաստանի ազգային, Սլովակիայի ֆիլհարմոնիկ, Երուսաղեմի սիմֆոնիկ նվագախմբերը 10 համերգ։ Խոստովանում է, երկարատև դաթարից հետո տարբեր նվագախմբերի արտիստների հետ ելույթ ունենալը ֆանտաստիկ հնարավորություն է։ Արտիստիկ յանքում դա երևի ամենամեծ երջանկությունն է, որ դուք արտիստիկ իմաստով շատ զբաղված եք եւ այս փառատոնը բերում այդ երջանկությունը դասական ակադեմիական արվեստի մասին, փառատոնը, որտեղ ոչ միայն համերգներ են երեկո են, այլ նաև համերգներ ավելի երիտասարդ երաժիշտների հետ ցերեկային համերգներ։ Դուք կարող եք տեսնել փառատոնի ընթացքում Գիլ Շահամ, Մաքսիմ Ֆինգերով, Պլիտնյով, Դենիել Հոուփ, Սերգեյ Խաչատրյան, Ջոզեֆ Կալեյը, Միշա Մայսկի, դա մարդիկ են, որոնք որ այսօր աշխարհում ամենապահանջվածն են։ Կալեայի ու Սերգեյ Սմբատյանի համագործակցությունն ի դեպ սկսվել է հենց Դուբայից։ Հունիսին Դուբայի օպերային թատրոնում Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ կատարել է Ալեքսանդր Սպենդարյանի Այվարդ ռոմանսը։ Ես հայերեն երգեցի, Սերգեյը շատ տպավորված էր իմ լավ արտասանությամբ, իսկ ես սիրահարվեցի այդ երաժշտությանը։ Ով գիտի, գուցե հայկական երգեր սկսեմ կատարել եւ գուցե այցելեմ Հայաստան։ Շատ սիրեցի Ալեքսանդր Սպենդարյանի Այվարդ ռոմանսը։ Նրանում կիրք կա, զգացմունք, գեղեցիկ արտահայտություններ, եւ ես ցանկանում եմ ավելի շատ բացահայտել հայկական երաժշտությունը։ Հաջորդ օրն արդեն բեմահարթակում լեգենդար թավջութակահար Միշա Մայսկին էր։ Միշա Մայսկին Մալտայի ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ կատարեց Ալեքս Վելա Գրիգորի, Չայկովսկու և Յոզեֆ Վելայի ստեղծագործությունները։ Հանդիսատեսը դարձյալ մի քանի անգամ բրավոներով ու բիսերով նրան և դիրիժորին բեմ վերադարձրեց։ Զարմացել էի նման ընդունելությունից, հաշվի առնելով, որ սա դասական երաժշտության համար ոչ ավանդական դահլիճ է։ Իսկ Ին Կլասիկա փառատոնը հույսի ուղերձ ունի։ Ի վերջո երաժշտությունը համախմբում է աշխարհի տարբեր ծայրերում ապրող մարդկանց, և սքանչելի է, որ չնայած համավարակով պայմանավորված խնդիրներին, նման խոշոր միջոցառում է կազմակերպվել։ Հաճելի էր Մալթայի ֆիլհարմոնիկ նվագախմբի և Սերգեյ Սմբատյանի հետ հանդես գալը։ Նրանք կրքով են վերաբերվում երաժշտությանը,
Որոշ քննարկումներ ենք ունեցել եւ ծրագրեր կազմել Սմբատյանի հետ։ Հնարավոր է ելույթ ունենանք նաեւ Հայաստանում։ Ես արդեն եղել եմ Հայաստանում եւ շատ լավ հիշողություններ ունեմ։ Ին կլասիկա փառատոնի գլխավոր առաքելությունը դասական երաժշտության տարածման նպաստելն է։ Փառատոնի անցկացումը Դուբայում կազմակերպիչներն այս առումով մեծ քայլ են համարում։ Մշակույթի աջակցման Եվրոպական հիմնադրամի նախագահ Կոստանտին Իշխանովը, որի ջանքերով իրականացվում է Ին կլասիկան, մամուլի ասուլիսին հիշեցրեց, աշխատանքներն սկսվել են դեռ 2 տարի առաջ։ Փառատոնը նախատեսվում է անցկացնել Մալտայում, սակայն համավարակի պատճառով տեղափոխվեց Դուբայ։ Պետք է ինչ-որ մեծ բանից սկսել, քանի որ Դուբայում ամեն ինչ խոշոր է, ամենաբարձր շենքն է այստեղ, դիտակետային անիվը, շատրվանը, կարծում եմ մենք վատ չենք սկսել և ցանկանում ենք դասական երաժշտության համար շուկա զարգացնել։ Ինձ հարցնում են արժեր այստեղ դասական երաժշտությանը նվիրված որևէ միջոցառում նախաձեռնել։ Ես պատասխանում եմ, որ կային ժամանակներ, երբ Ճապոնիայում մարդիկ առհասարակ չգիտեին, թե ինչ է դասական երաժշտությունը, իսկ հիմա Ճապոնիան դասական արվեստի ամենալավ շուկան է, Դուբայում էլ մենք կարող ենք ճանապարհ հարթել։ Ին կլասիկա միջազգային փառատոնը խոսում է մի լեզվով, որը թարգմանության կարիք չունի, նկատում է Մալտայի Հանրապետության ազգային ժառանգության, մշակույթի և տեղական ինքնակառավարման նախարար Խոսե Հերերան։ Ասում է, հպարտությամբ է հետևել Մալտայի ֆիլհարմոնիկի ելույթներին։ Արաբական Միացյալ Էմիրություններում Մալտայի դեսպանն էլ ընդգծում է Սմբատյանի ղեկավարությամբ նվագախումբը, մեծ քայլերով է առաջ գնում, իսկ նվագախմբի գեղարվեստական ղեկավարը պարզապես հիացած է Սմբատյանով։ Ես մասնակցում էի համերգին և շատ տպավորված եմ, թե ինչպես էր Սերգեյ Սմբատյանը ղեկավարում համերգը, հատկապես երկու հատվածներ, որոնց մասին իր հետ արդեն խոսել եմ։ Սմբատյանի երաժշտական տաղանդը շատ ոգեշնչող եմ համարում, կասկած չկա, որ այդպիսի երաժշտական տաղանդի դիրիժորությամբ, ինչպիսին ինքն եմ, մեր երաժիշներն ավելի մոտիվացված են առաջ գնալու։ Փառատոնը միավորում է ֆանտաստիկ նվագախմբերի մենակատարների, ծրագիրն էլ բազմաժանր է, դասականից մինչև ժամանակակից։ Փառատոնի օրերի ընթացքում երաժշտական խոշորագույն իրադարձությանը մասնակից կդառնան համաշխարհային ճանաչում ունեցող 37 կատարողներ, 7 առաջատար նվագախմբեր, 12 դիրիժորներ։ Ին կլասիկա միջազգային փառատոնը, կարելի ասել, այս օրերին երաժշտական հեղափոխություն անցկացրեց Դուբայում։ Արմինե Գևորգյան, Արաբական Միացյալ Էմիրություններ, Դուբայ, Հայաստան։